Երկու SMS. Անտար արև ծաղկաձոր լրություն թեթև քամի։ Արմանը SMS-ը ուղարկել, ասում է Սերժը հրաժարական տվեց։ Հեռախոսը ձեռքիս, բայց չեմ զանգում, վախենում եմ կատակ լինի։ Հենվել եմ ծառին, սևեռուն նայում եմ դիմացի ծառի բնին։ Սև, չաղ, զզվելի ագռավ օրորվելով եկավ լուր կանգնելա կողքիս։ Աչքերով քար եմ անցալիս, որ խփեմ, բայց շուտ ես քարի կտոր չկա։ Արմանը նորից SMS ուղարկեց, ասում է Սերժը հրաժարական ա տվել, չես գալիս։ SMS-ի սուր ձայնից ագռավը վախեցավ, թռավ գնաց։ Անտար արև ծաղկաձոր թեթև քամի։